Պարոն Բեգլարյան, եթե կարելի է անդրադառնաք օրվա խորհրդին եւ այսօր ձեր կարծիքով ինչ է պետք անել, որպեսզի իրատեսական լինի Արցախի ու Շուշիի վերազատագրումը։ Գլխավոր անելիքը Հայաստանի ուժեղացումն է, այսինքն եթե կարճ ձևակերպենք, մենք պետք է ունենանք ամուր, զարգացած Հայաստանի Հանրապետություն, որի ժողովուրդը եւ ամբողջ հայ ժողովուրդը ունենանք ազգային գաղափարախոսություն եւ ազգային էլիտա, իսկ դրա հիման վրա նաեւ արդյունավետ կառավարում։ Դրա հիման վրա ես վստահ եմ, որ ժամանակի ընթացքում մենք կարող ենք նաեւ վերադառնալ Արցախ։ Պարոն Բեգլարյան, այսօր Նիկոլ Փաշինյանը շնորհավորել է հաղթանակի 80-ամյակը, սակայն իր պաշտոնական ուղերձում որևէ անդրադարձ, ակնարկ չկա Շուշիի ազատագրման օրվա առնչությամբ։ Սա սպասելի էր ձեզ համար 20 թվականի եւ 23 թվականներից հետո։ Արդեն չեմ զարմանում, ինչ ասեմ։ Բնականաբար խիստ բարկացնող է, բայց զարմանալու ոչինչ չկա, այսինքն ինքը դրա վերաբերյալ բազմիցս անոնսներ է կատարել։ Պարոն Բեգլարյան, այսօր արցախցիները, օրինակ, մեզ հետ զրույցում էլ ու բազմիցս նշում են, որ ամեն դեպքում իրենք դեռ հույս են փայփայում, մեծ երազանք ունեն, որ դեպի Արցախ վերադարձը իրատեսական է։ Այ դուք այս ամեն ինչպե՞ս եք գնահատում, հաշվի առնելով, որ հիմնական մանդատը բանակցությունների, այդ մանդատը ունի Հայաստանի իշխանությունը, բայց նրանք անիրատեսական են համարում արցախցիների վերադարձը։ Այս պայմաններում ինչպե՞ս եք այդ երազանքը կատարել։ Մենք նրանց չպետք է նայենք, հույս փայփայելը շատ տեղին է, իհարկե միայն չպետք է հուսալ, այլ նաև պետք է գործել։ Ես էլ հավատում եմ եւ վստահ եմ, որ մենք կարող ենք վերադառնալ, բայց նաև վստահ եմ, որ դա միայն ուժեղ ազգային Հայաստանի Հանրապետության միջոցով կարող է լինել։ Ինչ մենք առ այսօր անում ենք, ուղղակի մեր վերադարձի թեման օրակարգում պահելն է, վերադարձի հույսը մեր ժողովրդի սրտում պահելն է, քանի որ առանց հույսի որևէ արդյունք չենք ունենալու։ Իսկ եթե գործնական կամ պրագմատիկ նայենք իրավիճակին, ուղղակի պետք է ամուր լինենք, պետք է զարգանանք եւ ժամանակի ընթացքում այնքան ազդեցություն ունենանք, որ կարողանանք վերադառնալ Արցախ։ Ես վստահ եմ, որ դա հնարավոր է, ժամանակի հարց է, թե դա մի քանի տարուց է, թե տասնամյակներից հետո, կարևորն այն է, որ մենք այդ նպատակը ունենանք ու այդ նպատակի հետևից գնանք։ Պարոն Բեգլարյան, Արցախից բռնի տեղահանված շատ մեր հայրենակիցներ ասում էին, որ իրականում Ադրբեջանի կողմից եղել է մնալու առաջարկը, բայց իմանալով, թե ինչի է ընդունակ Ադրբեջանը, չեն մնացել։ Դուք ինչ պայմաններում եք պատկերացնում վերադարձը։ Վերադարձը պետք է պատկերացնենք առանց ադրբեջանական ցեղասպանական վերահսկողության։ Կարճ եթե ձևակերպենք, դուք ինչպես եք պատկերացնում, օրինակ, հրեաների վերադարձը հիտլերյան ռեժիմի ներքո։ Իսկ Ադրբեջանը հիմա ունի հակահայ ատելության մեծ համակարգ, որը չի էլ հնարավոր էլ չի շատ արագ արմատախիլ անել, չհաշված մեր ինքնորոշման իրավունքը, մեր պատմական իրավունքները, այս ամենը հաշվի առնելով ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը կվերադառնա, եթե բացառվի ադրբեջանական ցեղասպանական վերահսկողությունը։ Մնացածը մանրամասներ են, որոնք պետք է քննարկել, բայց առնվազն իմ պատկերացումը սա է։ Շնորհակալ։ Շնորհակալություն։